Արի երեկո եթերում է երջանկության մեխանիկան։ Ինչ երջանկություն, ինչ մեխանիկա։ Ահա, սա է երջանկությունը։ Տեսեք այս փոքրիկ հրաշք բալիկը, որ նստած է իմ գրկին։ Ես ուզում եմ սկսել հետևյալ խոսքերով. Եթե անգամ տղամարդն ու կինը համաձայնում են իրար հետ, ապա միայն վերջնական եզրակացություններով։ Նրանց հիմքերը միշտ տարբեր են լինում։ Հետաքրքիր է, թե այս երկու, այս ամուսնական զույգի հիմքերը ուր են տարել նրանց և ինչպես է, որ նրանք կարողանում են այսպիսի գեղեցիկ բալիկներ ունենալ։ Ես ձեզ ներկայանում եմ Հովանիսյան Մելքոնյան ընտանիքը, ներկայացնում եմ Մելքոնյան Հովանիսյան ընտանիքը, Արտուր Հովանիսյանի գլխավորությամբ, տանտերը, տանտղամարդը, ինչպես ընդունված է ասել մեր իրականությունում, երաժիշտ, պրոդյուսեր, իրականում մարդ, որ ավարտել է կոնսերվատորիայի փողային նվագարանների բաժինը։ Բարի երեկո, Արտուր։ Բարի երեկո։ Բարի գալուստ։ Ներկայացնեմ Արթուրի տիկնոջը, մի մարդ, իմ շատ սիրելի կոլեգան, որը տարիների վեր 94 թվականից աշխատում է, սկսած հանրային ռադիոյից, հանրային հեռուստատեսությունից, այնուհետև հանրային երկրորդ հեռուստատեսություն եւ այլն, եւ այդպես անվերջ, Լիլիթը Մելքոնյան, լրագրող, երեք երեխաների մայր, իմ գրկինն է փոքրիկ գեղեցիկ Նարեն, նախ ուզում եմ ասել, որ նա ընդամենը 1.5 տարեկան է, բայց ինչպես տեսնենք, շատ լուրջ է վերաբերվում իր գործին, լավ, ինչի։ Եվ ներկայացնեմ երկու տղաներին, սկսեմ մեծից, առաջին հերթին, Գոր Հովանիսյան, 12 տարեկան, քաղաք Երևան, Խաչիկ դաշտիցի անվան, թիվ 114 դպրոցի, 7-րդ դասարանցի, բարի երեկո Գոր։ Բարևձեզ։ Լավ ես, եղբայր, ողջույն։ Լավ։ Ներկայացնեմ Գորի եղբորը, Դավիթ Հովանիսյան, 7 տարեկան, քաղաք Երևան, 2-րդ դասարան, նորից նույն դպրոցի, եւ ոնց հասկացա, 1.5 տարեկանում նարեն արդեն կարող է գնալ դպրոց։ Պատրաստվում է։ Թող քայլի Լիլի ջան, ինքը թող հանգիստ էսպես սպասի։ Ոչ, ոչ, ոչ։ Այո։ Հիմա թողեք երեխան հանգիստ զբաղվի, իր տնարարությունը անի։ Դուք 94 թվականից հեռուստատեսություն ունեք։ Արտուր, դուք որ թվականից եք պրոդյուսերական եւ երաժշտական գործունեություն ծավալում։ Դե ավարտելուց հետո կոնսերվատորիան։ Դա երբ է։ 94 թվականին։ Հիմա ուզում եմ հասկանալ, իմ հարցերը երբեք պատահական չեն լինում, որովհետև ուզում եմ հասկանալ ձեր հանդիպման վայրն ու կետը որտեղ է եղել։ Ռադիոն Հայաստանի ժամը 1:00-ից կոչվում, Հայաստանի ազգային ռադիոն, հենց այդտեղ է հանդիպման վայրն ու կետը, որովհետև հեռուստատեսությունից առաջ դեռ 91 թվականից ես աշխատել եմ ռադիոյում, իսկ 94 թվականին արդեն Արտուրը նույնպես այդ որպես երաժշտական խմբագիր աշխատեց, այ այդ էր հանդիպման կետը, վայրը ազգային ռադիո։ Ու ոնց եղավ, մտակ ներս ֆոյե։ Չէ, ֆոյեում չէ, այնտեղ այն ժամանակ դե իմ էլ կա, ստուդիաներ կա, այդ ձևավորում էինք անում, բազմից սասել եմ, բայց չեմ զլանա, կրկին կրկնեմ։ Իրանց հենց իմ ժամը արդեն ավարտվել էր եւ իրանց ժամն էր, դեն վաղ տենց բան կա, համ նոր աշխատող է, հիմա իրանք այնտեղ արդեն ասած 5 գելերով հավաքված։ Հա, եկել են, բա դանում է սով այս նոր աշխատող եկելա, մեր ժամն էլ արդեն խլում է։ Հա, չէ, մեր մտածը։ Ավարտեք, դուրս եկեք, ասի կավարտեմ, նոր դուրս կգամ։ Տենց, ամեն դեպքում կոնֆլիկտային եք սկսել։ Տեսա։ Չէ, շատ կոնֆլիկտային չէ, ուղղակի անհասկանալի չէ։ Տեսա, ու տենց արդեն ոնց որ իմ մեջ առաջացավ զգացմունք ու անցավ մի քանի օր, պետք է գնայ մեծ բաբիններով, հա, երբ վերցնեի, որտեղ այնտեղ ինչին բան հիշեցիր բաբիններով։ Հա, ամեն մի խոսքից հետո կարող է պետք է մի հատ զանգ կամ ձայն կամ ինչ-որ երաշխիքն անցում։ Ահա։ Գնացի իրենց մոտ, որ վերցնեմ, տեսա իրանց աշխատակիցներից մեկի ծնունդներ, տենց քաղցր սեղան էին դրել, ես թեթև նշում էի։ Ինձ առաջարկեցին շնորհավորեմ, ես վերցրեցի, շնորհավորեցի այդ օրվա բոլորին եւ ասեցի, նայ, ասի տեսնում եք այս աղջկան, բա հա, դե մեր Լիլիոնը, ասես աղջկին կինն է դառնալու։ Ինչ մեծամիտ հայտարարություն։ Անկամ հա, սափելի, բայց այդ ռեակցիան չհասցրեցի նույնիսկ ես էլ ռեակցիա տալարտու ծիծաղեցի։ Ես ասեցի ու դուրս եկա։ Այդ օրը դից չուզեցինք շատ անդրադառնալ։ Արտուր ջան, ուզեմ հասկանալ, ասացի, որ ինքը տեղյակ լինի, հետո չանհանգստանա իր հարցը։ Հա, հա, ինքը տեղյակ լինի, համ մնացածը։ Եվ անցավ մոտ 3 տարի, հետո արդեն նույն հարսանյաց սեղանի շուրջ նույն մարդիկ նստած էին, ասին հայմար, դե կար, ասիր եւ արեցի։ Տեսա, եկի տեսի հարցեցի։ Ասեցի տենց, ու տենց արդեն։ Հետո մեզ շատ օգնեց թե կյանքում, թե ստեղծագործական կյանքում, այն որ մենք իրար հետ ոնց որ սկսեցինք արդեն ընդհանուր հաղորդումներ անել ռադիոյով, որտեղ այնտեղ FM բան չկար։ Ուրբաթ այս ժամին հաղորդում կար 3 ժամանոց, հետո ռադիո կազինո, հա ինքը ղեկավարներ, այսպես ասած, հեղինակը եւ
կարող է։ Ես բարում եի Արտուրը։ Ես բարում եի զուգարեժիսորը, եւ ընդհանուր ռեժիսորը, եւ ընդհանուր Արտուր, այդ պերիոդ չկար այդ խանդը, որ Լիլիթ կադրից ներսում է, կապչունի որ ռադիոյի մեր, հա։ Չկար, որովհետեւ ես զուգահեռ նաեւ երկի թատրոնում էի, առաջի դեմ ենք, հա, Պակալենյան ենք երկի թատրոնի։ Այս ժամանակ մենք էլ քիչ չենք երևում կադրում։ Բացի այդ մասնագիտական բանով շատ տարբեր էր։ Բացի այդ երկու գործն է դուր էր գալի, որովհետեւ ես կադրից դուրս էի ստեղծագործում այդ անցումները, երաժշտությունը, ամեն ինչ աս ճաշակի, որ թեմատիկա բռնի, ինքն էլ այնտեղ եւ այնտեղ սինթեզվեց, լավ ճիշտ դուետ ստացվեց, եւ հետագայում արդեն կրկին ուրիշ աշխատանքներ, Լիլիթ արդեն քաղաքապետարանում, ես էլ անցա քաղաքապետարան մշակույթի։ Ինչ թվականին Լիլիթ քաղաքապետարան։ 96, հա, վերջից, 7-ի հունվարին։ Հանրային ռադիոն այնքան բարդ կառույց է, որ հանրային ռադիոից հետո կարելի է աշխատել ցանկացած վայրում եւ հաջողել։ Զուգահեռ էի աշխատում, որտեղ դրանք շատ տարբեր են իրարից հետ։ Լիլիթը լրատվականի պետներ, ես մշակույթի վարչության գլխավոր մասնագետը։ Բայց միշտ իրար հետ է գնացել, անգամ աշխատանքի, այդ ինչի է դժվայնանում։ Դե այդ աշխատանքն է նաև մեզ միաձուլում։ Չէ, միշտ այդպես միասին չի, որովհետև տարբեր է, այսինքն այդ ռադիո միասին էր, հետո ճիշտ է նույնտեղն է, բայց ոլորտները շատ տարբեր է, այդպես չես անընդհատ իրար հետ չես էլի աշխատանքի մեջ։ Լիլ, բայց ոնց էր հասնում եք հետևել Արտուրին, ասենք թե ինչ չարություններ է անում, կամ ընդհանրապես աշխատակիցները գալիս են, ասում են, դա դու գիտես, որ ինչ որ փոքրիկ քաղաքային բամբասանքն է։ Իրականում նույն վայրում աշխատանքը, հա, որքանով որ լավ բան է, այդքան էլ բարդ է։ Իրականում ես պատասխանեմ, ոչ մի բամբասանք չի եղել, չկա ու չի կարալի, որտեղ ես չարություններ իմ ընտանիքի հանդեպ չեմ անում, այնպես մի չարություններ, որ անգամ այդ տիպի խոսակցություն, շնորհակալություն արի ջան։ Հասկացան, Արենա ծիծաղ ծիծաղ։ Չէ, այդ կարքի բաներ չէ, շատ այդպես չի եղել, հետո այդ երևի մոտնորդից օրինակ ես երբեք ինձ դա չի հետաքրքրել, չեմ կարծում, որ կլիներ մեկը, որ կգար այդպես մի բան կասեր, որովհետև այդ բանով եթե սկսես զբաղվել, շատ վտանգավոր գործ է դա։ Լիլիթ, ձեր մասնագիտության թե կյանքի բերումով դուք լրագրող եք եւ անընդհատ զբաղվել եք, թրծվել եք այդ մասնագիտության մեջ։ Արտուր, բամբասանք աստվածս չէր վերաբերվում բուն փաստերին կամ իրողությանը, այլ նրան, ինչը որ մարդիկ սիրում են վերագրել հասարակության համար ակտիվ գործող անձանց։ Այդ Լիլիթի հետ կապված է, գեղեցիկ խելացիկի։ Դե ես մի քիչ առաջ ասացի, որ հենց այդ աշխատանքային պրոցեսն էլ օգնում է մեզ կյանքում, որտեվ իմանալով մեր հայ մենտալիտետը, իմանալով մեր ամեն ինչը, նաև հասկանալի է, որ բացի հենց Լիլիթից կամ մյուսի մասին, որ տելե հերոստատեսությամբ տեստում են, անպայման մի բան պետք է ասեն, ու արդեն ոնց որ նորմալ էր դարձել եւ ոնց որ ասում բանը տեղ չէին։ Չէ, դա իհարկե հնարավոր չի, դու ինքդ շատ լավ գիտես, ամեն անգամ նոր մի պատմություն կարող է հորինվել, տարբեր ժամանակներում իրանք տարբեր բնույթի են լինում, բայց կարծում եմ, մենք ասում չեղած բան է։ Եվ միշտ կա մեկը, որը առաջ է տանում։ Թե ուր է այդ առաջը։ Ու ասում եմ, ես ինքս տեսել եմ։ Որ առաջ է տանում։ Այդ դա միշտ կլինում է, ինձ թվում է, որ շատ վտանգավոր է, եթե սկսես դրանով զբաղվել, հետաքրքրվել, այդ մասը արդեն վտանգավոր կլինի, այդ պետք է ուղղակի նորմալ ընդունել, եւ երբ որ ինչ-որ մեկով հետաքրքրվում են, անպայման այդպիսի բան զուգահեռ պիտի լինի։ Անդրադառնանք ձեր ընտանիքի կառուցման ամենակարևոր փաստին, ամուսնությանը։ Թող պարկի Արտուր ջան։ Հա, ոչինչ, Արտուր, լավ։ Որ խալին չեն թրեթակել։ Ես ասեմ, այդ մեր ընտանիքը ընդհանրապես միշտ նոր իրադարձություններով լի էր, թե աշխատանքային, թե հետո արդեն նոր տուն, այսինքն այնտեղ ռեմոնտ, հա, սկզբից, հետո երեխա, անթատ ինչ-որ նոր փուլերի մեջ ենք, մեզ համար դեռ այդքան հայտնի չէ, որտեղ նոր ընտանիք ենք, նոր ենք, հա, կարող։ Դուք ամուսնացել եք որ թվականին։ 96 թվականին դեկտեմբերի։ Ուրի ոթ դժվար տարի չէ։ 96-ի դեկտեմբերի 28-ին։ Ամեն ինչը դժվար է ձեզ։ Որտեղ եք պսակադրությունը կատարել։ Սուրպրիզ։ Իսկ հարսանեկան արարողություն, իսկ ինքեվ ուրախություն։ Հարսանեկական, հարսանեկական։ Որ ռադիոյի մասան էլ այնտեղ նստած է։ Դե այն ժամանակ քանի օր ենք այդպես շարունակել, բուն այդ օրվա արարողությունը տաննա կատարվել, հետո 7 գիշեր որ ասում։ Հա, հետո, որովհետև շատ տարբեր էին այդ խմբերը եւ աշխատանքային եւ այլն, մենք մի քանի օր տարբեր կամպանիաներով, որտեվ չի ստացվում, նույնիսկ այդ հիմա ստացվում է, բայց այն ժամանակ մի քիչ դժվար էր այդ բոլորի հետ դու ուզում ես մասնակից լինել։ Դուք երբ եք Արսանյաս սրահներ չկային, եթե հիշում եք։ Ահա։ Վրաններում էին անում կամ բակերում։ Չէ, չէ, դե լավ։ Դուրս կար այդ ժամանակ։
Չէ, վրան վրան չճարեցին։ Ուղղակի թվում էր, որ շատ տարբեր են այդ խմբերը, այդ կամպանիաները ու պետք է իրանց բոլորի հետ առանձին-առանձին էլի շփվել։ Այդ իմաստով տենց մի քիչ շարունակական եղավ, մոնավանդ նոր տարիվա օրերն էլ էի։ Գիտեք, ես հիմա հիացմունքով նայում եմ ձեր երեխաներին, այնտեղ Նարեն փոքրիկ մենահամերգ է տալիս, մեր օպերատոր Խաչիկ պապիկի հետ միասին, եւ հետաքրքիր է, նախ ձեր առաջնեկի ծնունդը, հա, ինչ փոխեց կյանքում, որովհետեւ որքան էլ զույգերը սիրեն իրար, աշխատեն, ապրեն, մեկա երեխայով է, չէ՞, ընտանիքը համալրում։ Հա, շատ բնականաբար սպասված էր, իդեպ ես այդպես չեմ, երբեք չեմ սիրել այդ առանձնացնել առաջնեկ, որովհետեւ ինձ թվում է, որ այդ սխալ է, յուրաքանչյուր երեխա, այսինքն գուցե այդ պահին նախատեսված չլինի, բայց պիտի սպասված լինի ծնունդը։ Բնականաբար առաջինը ավելի շատ անակնկալ էր, ոչինչ չես պատկերացնում, բայց իսկ անունը, անունը ճիշտ ասած ես միշտ սիրել եմ այդ անունը ու պարզվեց, որ Արտուրի սիրելի անուններից է, բայց ինձ համար այն, որ լինում են հեքիաթային այդ անուններ, այդ առումով իմ բախտը վերել է երկու տղաներիս անուններն էլ այդ շարքից էր, հերոսական անուններ։ Հա, եւ չգիտեմ, շատ եւ հետաքրքիր էր, իր ծնունդով մի քիչ նոր շատ բան փոխեց, բայց օտարության այդ զգացողությունը նոր մի էտապի, օրինակ ես այդքան չունեցա, որովհետեւ շատ հետաքրքիր երեխա էր ինքը հենց սկզբից էլ ու մինչև հիմա էլ այդպես, ոնց որ կարող ես հենվել իր վրա։ Իսկ ինչ նախասիրություններ ունի։ Ավելի գորի հետ կապված մի քիչ հեշտ են ամեն ինչ խնդիրներ եւ այլն, ինքը անընդհատ փոխում է նախասիրությունը, բայց այնքան լավ պատկերացնում է, թե ինչ ա ուզում այդ պահին, մենք չենք միջամտում, աշխատում ենք չմիջամտել։ Գոր, ինչով ես սիրում զբաղվել, դպրոցից դասերից զատ, հա՞։ Դպրոցից դասերից զատ, սպորտով չեմ զբաղվում, ամենաշատ պարապում եմ։ Լեզուներ եւ ընկերներս հետ տարբեր։ Իսկ որ լեզուներն ես սիրում, ինչ որ կոնկրետ լեզու կա, որը գերադասում ես։ Անգլերեն։ Որովհետեւ այսօր ավելի պետք է դա, թե որտեւ դու ես սիրում։ Չէ, համ սիրում եմ, համ պետք, համ պետք։ Իսկ ինտերնետից օգտվել, այսինքն սոցիալական կայքերից օգտվել, ամբողջ օրը ինտերնետ։ Չէ, միայնաց ամբողջ օրը չէ, որովհետեւ ի տարբերություն, չնայած որ բնականն է իրանց ժամերը կան, բայց հետաքրքիր է, իրենք շատ լավ ընկերներ ունեն եւ դասարանում եւ Բաքուն, որ հիմա քիչ է պատահում, շատ լավ Բաքուն ունենք, մենք հենց այդ հաշվի առնելով էլ այդ տունը գնել ենք, ես վերջին տունը, եւ այդ շատ լավ ընկերներ ունեն իրենք, հիմա քիչ է այդպես, որ ավելի շատ ժամանակ ընկերների հետ են անցկացնում, իրենք չէ, ամբողջ քաղաքը արդեն բոլոր տեղերը գիտեն, իրենք արդեն իրենց կյանքը դասավորում են ոչ միայն համակարգչի առաջ։ Գիտեք, ես հիմա ուշադիր համ լսում եմ, համ հետևում եմ Նարեին, որը իրեն զգում է ավելի լավ, քան տանը, ոնց հասկացա, ու վախենամ, որ նա ընտրի ձեր մասնագիտությունը երկուսին։ Գեները ասում են։ Չգիտեմ, ինչ ինքը այդտեղ այն դեպքում, երբ որ հիմա մի քիչ իր քնելու ժամի հետ համընկավ, թե չէ շատ է, բայց շատ շփվող է ինքը։ Հա, շատ մտամուղ։ Շփվող։ Ես տարան փախծրեցին արի։ Արդեն գնաց։ Գոր։ Անկամ մտանք հերոստատեսուն, ինքը իրան սուսնից լավ էր գում սենց։ Դե ոնց գիտի, գենետիկ կոդով հիշում է, որ այստեղ նա եղել է, ճիշտ է, չծնված ժամանակ մտքով, բայց եղել է։ Լիլիթ, իսկ ինչպես եկաք հանրային հերոստատեսություն առաջին անգամ։ Եվ այն ժամանակ, որ ասում էր Արտուրը, մի քանի տարի աշխատած գայլերի մոտ գնացին, ասում են, «Էս նորը ով է»։ Այն հանրայինում դա, որ գիտենք, ինչ կարևոր տեղ է գրավել։ Չէ, ճիշտն ասած, ես աշխատել եմ ռադիոյում եւ այդ ժամանակ էլ զուգահեռ ռադիոյում էի աշխատում։ Անկեղծ պիտի ասեմ, ես շատ ավելի սիրում էի ռադիոն, քան հեռուստատեսությունը։ Եվ պարբերաբար եղել են տարբեր նախագծեր, կոնկրետ առաջարկներ են եղել, երբ ես եկել եմ, ինքս չեմ ներկայացրել հեղինակային նախագծ, չեմ արել, չեմ էլ նախաձեռնել, որովհետև ավելի շատ ռադիոյի հետ էր կապը։ Ճիշտն ասած, շատ մի քանի, այսինքն ոնց որ սենց փուլերով բոլորը կարող եմ համարել առաջին ըստերության տարբեր, բայց մանկական հաղորդումից եմ սկսել, Արմեն Էլմասյանն էր հրավիրել, կապույտ թռչուն, թե չեմ սխալվում, կամ նման մի բան, այդ շատ
թրջունը կար։ Չէ, այդ ժամանակ ավելի շուտ էր, դա երևի ես առաջին կուրսում էի։ Իսկ առավոտվա ծրագիր է երբեր։ Առավոտվա ծրագիրն արդեն վերջում էր, երբ առաջին էր, 99 թվին գորը ծնվել էր արդեն առավոտվա ծրագիրը, դրանից հետո Արսեն Ասլանյանի հետ մի քանի նախագծերում և ավելի երկար ու արդեն Մարատորձյանի հետ շաբաթ երեկոյան ստանում այդ նախագծումից, դրանից հետո առավոտյան ծրագիրը այդ արդեն 99 թվին էր։ Համարյա միշտ մինչև հիմա էլ աշխատում եմ, այսինքն ես կոնկրետ հրավերով ու կոնկրետ բանի համար այս դեպքում այդքան չես խառնվում այդ ներսի բաներին։ Հետո երբ որ արդեն սկսվեց ավելի շատ ներսում այդ կառուցվածքային եւ այլ փոփոխությունները, ես արդեն այստեղ չէի, այդ ժամանակվանից սկսած այնպես ստացվեց ուրիշ հեռուստանկյուն հայկական երկրորդ տեղափոխվեց, ինձ համար շատ կարևոր է մթնոլորտը։ Ու շատ հաճելիորեն ստանում ենք եթերում Սեկտոր Պրոն է, ես հիշում եմ երեկոյան, փայլուն զույգ, փայլուն աչքեր, ռոմանտիկ ու նաև շատ անկեղծացնող մի միջավայր ու էլի կենթանի զրույց, այսինքն ոնց հասկանում եմ ձեր նախընտրած տարբերակը մարդկանց հետ շփումն է եթերային ֆորմատում։ Մարդկանց հա եւ նաև սիրում եմ ինչ-որ գործողություն անպայման լինի, հնարավոր լինի ինչ-որ մի բան կոնկրետ ներկայացնել։ Ժամանակ տարբեր ժամանակներում տարբեր են ջրում, արդեն ամենտեղ անընդհատ բենդեր են, խմբեր, երաժշտական եւ այլն, պետք է թե չէ սա երկրորդ կողմն է։ Այն ժամանակ, երբ ինչ-որ քիչ էր աշխատում էինք դրա վրա, համենայն դեպս այդպես փորձում էինք անել։ Շնորհակալություն, Արտուր, երբ որ գորը ծնվեց, հետո ծնվեց Դավիթը, հետո ծնվեց Նարը, ինչն է հետաքրքիր, կան զույգեր, որոնք իրենց կենցաղային խնդիրներից ելնելով արդեն մտածում են կանխել երեխայի ծնունդը կամ չանդրադառն ալել նորից, մանավանդ երբ ունեն հասուն երեխաներ։ Հետաքրքիր է, ով ում համոզեց, որ ունենակ ձեր փոքրիկին։ Դե դուք Լիլիթին է, որ չէ։ Ճիշտ ասած, որ ասեցինք, որոշեցինք երրորդին ունենանք, ու ես հստակել ասեցի, որ աղջիկ ա լինելու։ Այսինքն չորոշեցինք, ճիշտ ասած։ Ես տենց եմ գիտե, որ պետք է աղջիկ լինի։ Ուրեմն Աստված որոշեց։ Այո, եւ անպայման ուզում էինք, որ տղաներս քույրիկ ունենան, եւ իրանց կյանքում էլ ինձ թվում է շատ բան փոխեց դա։ Անգամ ասես դետալ կա, որ իրանք բակից, որ անթատ գնում ներս ու դուրս են անում, իրանք գալիս են տուն, մտնում են, լվացում են, նոր են մոտենում քրոջը։ Ծովության մեջ։ Բայց մինչև չէի կարող, չէ՞ ասենք, ասել անընդհատ գնա լվացում։ Դե մինչև այդ արդեն տենց դրան տենց ուշադրություն չեն դարձում, փաստորեն, բայց իրանք մաքրասեր են, բայց այդ առումով դաժ անգամ այդ իրանք մեջ այդ աբիխոդի մեջ բան նոր բան հա մտա, որ էդ էլա ինչ որ հարգանքի նշանակա, ինչ որ ուրիշ մի վերաբերմունք հա։ Դավիթը ուրիշ ձևա նարեին, գորս ուրիշ, բայց ընդհանուր որ նայում ես, ամեն ինչը նույն ձևի է եւ սերը իշխում է, այսպես ասած, երբայների մոտ։ Նարեն որ ծնվեց, խանդում էր։ Չէ։ Իսկ ուրախացար որ քուրի։ Հա, ուրախ էի։ Այդ օրը հենց որ պապան գնացել էր հիվանդանոց, ես հարցել էի, որ ժամն առավոտը զարթնել էի, հետը գնացել էի։ Լավ է, իսկ հետո որ տղաներով խմելու էին գնացել, գնացիր դու էլ։ Չէ։ Ոչ չէ։ Հա, չէ, եկա ճիշտ։ Գավիթս է, գորս էլ ներկային։ Ոնց պաստորեն ով տանջվի, ով գնա խմելու։ Էդ չէ մենք ահագին տանջվեցինք, մենք էլ բակում տանջվեցինք, հա ծննդատան, բայց հետո արդեն դե պարզել որ պետք է նշել։ Բայց հետաքրքիր է, որ քույրերը հիասթափած ասում են դե աղջիկ է, որ Միկել ու Արտուր, այո, աղջիկ է, երի հակառակն է ռեակցիան Արտուր։ Չէ, դե այլ միշտ սիրել եմ, իդեալը ինձ համար տենց ինձ անտատ թվում է, որ ես պիտի այդպես շատ միշտ ուզել եք, չէ, աղջիկ, բայց ես անկեղծ ասեմ, չէ, տենց չի եղել, որ ես անպայման ուզեմ։ Պետք է իմ կարծիքով այդ մի բանը պակաս էր մեր ընտանիքում եւ լրացվեց։ Դավ։ Պահկվել ես։ Ինձ ցիկարա։ Դավ։ Քուրիկին սիրում ես։ Իսկ ոչ հարություն է անում, բարկանում ես։ Ահա, խաղալիքներ այդ որ տանում է քեզնից, չես բարկանում, չէ՞, չի տանում։ Ընդհակառակը ինքնա բերում տալի։ Հա, չէ, իդեալից շատ հետաքրքիր է, բայց ես ասեմ ոչ թե Նարեին, Նարեին դե այդպիսի բան երբեք չի եղել Դավիթի հետ, բայց գորն էլ Դավիթին դից չի վերաբերվել խանդով, նույնիսկ այն ժամանակ ավելի քիչ է տարբերությունը եղել, էլի այդ բանը չի եղել մեջ, իսկ փոքրին ընդհանրապես։ Դավ, իսկ ինչով է սիրում զբաղվել տանը։ Ավելի շատ կամպյուտերով եմ զբաղվում։ Խաղում ես։ Հա, նկարում էլ է, ինչ որ ընդ գրաֆիկ դիզայներ ա դառնալու երիտասարդ։ Իսկ մտածել ես ինչ ես դառնալու։ Դե ցանկություններ չունես։ Դե ինչ որ մտածել էիր ասա։
Բժիշկ էր ուզում դառնալ։ Բա ինչ։ Ընդհանրապես շուշուտ է փոխում։ Վերջինը ո՞րն էր, վերջին երեքը։ Վերջինը շատ հետաքրքիր էր, թող ասի։ Ասա, դա մի ամուր, ասա։ Դա դելավ, խնդրում եմ, ասա, բոլորս խնդրում եմ, դա, դի, դա, դի։ Այդ նույնն է, որ ինձ ասում էիր, չես փոխել դեռ, ասեմ ես։ Հա, ոնց համաչում։ Տաքսու վարորդ է որոշում դառնալ, վերջինը տաքսի։ Բայց ինչի՞ չհասկացա։ Դա, բայց ինչի՞։ Չգիտեմ, ինքը մի օր եկա, ասեմ, գիտես ինչ եմ մտածում, ավելի լավ կլինի, ես տաքսիստ դառնամ, ես վերջին բանը։ Իսկ մինչև էդ ինչ էր ուզում։ Տարբեր բան, մաթեմատիկայի դասատու, հետո բան չեմպիոն պիտի դառնալ, ինքը գիմնաստիկա էր գնում։ Ես հասկացա, ինքը ինչի պակաս ունի, ինքը դա ուզում է լրացնել։ Դավիթ ինքն իրան գնաց, ինքը գնաց իրան ընդունեց գիմնաստիկա, ասեց, ես ինձ տարել եմ գիմնաստիկայի ընդունել տան։ Ինչա նշանակում ինքն իրան տարավ ընդունեց։ Ամեն տան կողքն է։ Հայան Շայնյան մարզադպրոցը։ Ոտ կողք գնաց մի օր։ Հա, ասեց գնաց, չէ, դեք Բաքու գնում են այդ կողմը։ Ընկերը գնում էր, հետը գնաց, ասեց, որ ես էս Ժամին է, ընկեր Սամվելն է, և ես բաներն է պետք, ինչ-որ թղթեր ես, ինչ ես ինձ տարել եմ, ընդունել եմ տվել։ Բայց հիմա գնում ես գիմնաստիկայի։ Նարեի ապագան ինչպես եք պատկերացնում, հետաքրքիր է, երկուսդ էլ ես ասպարեզում, երեխաները ինքնուրույն գիմնաստիկայի ընդունում։ Ատամ հատիկը եղավ, այդ տարբեր բաներ, որ վերցրեց, հոգեբան։ Հա, այդ հիմա բանա, չէ, ուրիշ երբ այն ինչ-որ գրած բան էր, այն ես չգիտեմ, այսինքն փտիկի վրա գրում է։ Այս էս սիրուն ձևավորված է, փուչիկների մեջ բան տա։ Դիզայներ, հոգեբան, ինչ-որ սենց մի բան էր։ Նկարիչ։ Հա, եկել նկարիչ, ինչ-որ հիմա դե տենց է, չգիտեմ, ինչ-որ փուչիկը ավելի սիրուն էր, մենք մտածինք մի քիչ թիթիս բանի մեջ ընկանք, երևի, չգիտեմ, ճիշտ արեցինք, թե չէ, այդտեղ արդեն փուչիկներ են փոքրիկ, մեջը գրված մի քանի բան, ու դրանցից մեկը վերջ այդ վերցրեցինք, հոգեբան դիզայներ։ Հոգիների դիզայներ գիտակցում։ Հոգեբանորեն դիզայներ եմ ուզում։ Գոր, իսկ դու ինչ մտքեր ունես, ինչ ես ուզում դառնալ կամ ինչն է հետաքրքրում քեզ։ Ես փուճու ժամանակ մեկ չեմպիոն էի ուզում դառնալ։ Բայց ինչի չեմպիոն, ասենք չեմպիոն է, ոենք։ Կարատեի էի ուզում դառնալ, կարատեի էր գնում։ Բայց հիմա ոչ մի բան չեմ որոշել ինչ դառնալ։ Ավելի լուրջ է սկսել հիմա արդեն մտածել։ Ասեմ, որ չեմպիոնի գաղափարից հետ ենք անգնել, դու ընդ որ չեմպիոնի դու գիտարահարի, դրանից հետո հիմա արդեն այդ լողը էլա գնացել, կարատե էլա գնացել, անգամ պարիա գնացել, այտենց, բայց ժամանակավոր այտենց զբաղմունքներ է։ Գոր, իսկ մի բան հարցեմ, մայրիկը, հայրիկը աշխատում են նույն ասպարեզում, հա, հեռուստատեսությունում, դու հետևում ես իրենց աշխատանքին, քեզ հետաքրքիր է դաշտը։ Հա, հետաքրքիր է, բայց չեմ հասցնում, դիտեմ։ Իսկ դինում է, որ նայ, ասենք, եթե հանկարծ աչքի տակով նայում ես, քեզ հետաքրքրում է այդ դաշտը, հեռուստատեսությունը։ Հա, բայց ավելի շատ բանը պապայինն է հետաքրքրում։ Այ հիմա եկանք, ավելի շատ պապայինն է հետաքրքրում, ինչու՞։ Կոնկրետ երաժշտական ուղղվածությունը, թե չէ, այդ կազմակերպչական, պրոդյուսերական եւ այդ երկարվեստը մտեսահոլովակներ, երկիչներ, տենց ինքը ավելի շատ ուրիշ խառնվածքի նախ շատ-շատ սիրում է կարդալ։ Ես հիմա շատ քիչ կարող ենք տեսնել այս տարիքի երեխաները, որ այդքան կարդում են։ Գոր, ինչ է սիրում կարդալ։ Այդ կարդում է պատմական։ Պատմական, հա։ Լուրջ։ Այդ ուղությունը բոլոր ամեն մի բանի հետ կապված շատ մարիակրկիտ, ինքը մինչև վերջ կհետաքրքրվի, կբացահայտի բոլոր ակտիվները, կփորձի գտնել, քիչ կարող ենք այդ որպես էս է շրջանակը։ Երբ որ գորը ծնվել է, դուք ձեր ակտիվ աշխատանքային ընթացքի մեջ եք եղել եւ երբևիցե դադար չեք տվել որպես այդպիսի, բայց դժվար չէ փոքր երեխաներ ունենալով զբաղվել այս ասպարեզով ու լինել լիարժեք ասպարեզի մեջ։ Շատ դժվար է, չի լինում լիարժեք իհարկե լինել, որովհետեւ անպայման ինչ որ բան պիտի մի տեղից հասցնես, հնարավոր է գնալ, ասենք թե ինչ-որ ժամերի որոշակի կոնկրետ աշխատանք անել, բայց այդ միջավայրի մեջ չես կարող լինել, որովհետև եթե դու այդ միջավայրի մեջ էլ լինես, չես տեսնի քո երեխաներին ընդհանրապես։ Ես ճիշտ եմ, միշտ ունեցել եմ, օգնել եմ երեխաներին, ունեցել եմ խնամում։ Տատիկ, պապիկները։ Չէ, դայակ, այո, դայակը, որովհետև մենք առանձին ենք ապրել ու այդպես հարմար չի եղել, բայց միշտ անընդհատ մեր օրվա մեծ մասը անպայման իրենց հետ պիտի լինենք, հիմնական կարևոր գործողություններ միշտ պիտի մենք անենք եւ ինչ-որ տեղեր եւ այլն տանել այդպես չի էլի, որ մենք կարող ես թողնել։ Դա զուգահեռ արվել է, որովհետեւ ուրիշ կերպ հնարավոր չի։ Նարեինը մի քիչ ավելի ուշ, հիմա նոր, բայց շատ լավն է, փոքրիկ հրեշտակ է նախ ուճուճ մազերով։
Դա գոր դպրոցում լինում է առիթ որ խոսեն ասենք ձեր ծնողներից որ նրանք հեռուստատեսությունում են աշխատում կամ ասենք դասարանցիներ անընդհատ ինչ որ բաներ խոսեն հարցնում։ Ահա խոսում եմ, բայց ես աշխատում եմ փոսափեմ այդ խոսակցություններից։ Ինձ այդ բանը, հա, լավ է, բայց որտենց խոսում են ամաչում եմ մի քիչ։ Շատ համեստ է, լավն է։ Դա դու։ Իսկ դա դու կռիվանում ես դպրոցում։ Հաստատ ներկու հոգուկ դեդեմ լինում ա որովհետեւ դպրոցում կռիվ չի անում իրանք շատ տարբեր են միջայլոց այդպես այդ նման են բան բայց ոճերով էլ շատ տարբեր են ասենք սկսած մանկապարտեզից գոր միշտ առաջին տանում է շատ ակտիվ ինքն է բայց ես թվում եմ դավոն կռվազանը չնայած շատ հանգիստ է հիմա նստած բայց ես թվում եմ թե բակում թե դպրոցում ինչ որ Դավիթը իր կարատեն որ բան չէ, չէ՞, ոճեր, ինքը իրա ոճն ունի։ Ես ուրիշ ոճ։ Ու սենց շատ Չլսված, չտեսնված նոր ոճ։ Հա, նախ ինքը շատ համառ է իր խոսքի տեր, նա անգամ հայրն է ինձ հետ։ Կարողա մի բան ասեմ, ինքը շատ դժվարությամբ կամ չանի, ամենավերևս ընդհանուր լեզու աշխատում եմ մտածեմ ոնց գտնեմ այդ պահին։ Եվ ընդհանրապես Բաքում էլ է ինքը ուրիշ ձև։ Ինքը շատ արդարամիտ բան կա, բայց ոչ հասկանալի է լի բոլորին։ Դավ ընկերուհի ունես։ Ու նայեցին իրար ու ժպտացին, հենց նոր ես նրան բռնեցի երկուսին։ Գոր, դու։ Հա, որտեղ բակից է։ Չէ, դպրոցի հասանի։ Դասերային, լավ աղջիկ է։ Սովորող աղջիկ լինի կարևորը։ Վատներ չէ։ Շատ կոնկրետ դիտա ես սերունդը ինչ ասում։ Գոր, իսկ Ո՞ր եք գնում իրար հետ։ Ինչո՞վ եք։ Հենա ընկերուհիս չի դար։ Հա, դու մտածում ես, որ պետք է լինի քո։ Բայց ծաղի կառնում ա։ Նայ որ խնձորը ծառից հեռու չի ընկնում։ Հա։ Պտուղը համենայն դեպս, որովհետև ասում են, լիքի, բայց պիտի լինի, ասի կառնեմ որոշել։ Դավիթը չէ, Դավիթ հետ կոմից մի քիչ ինչ գիտես դու։ Դե հելը որ Փաստորեն Լիլիթը պահում ա էլի ձեր գաղտնիքները ընտանեկան։ Շատ լավ։ Մի այսպեսի հարց էլի։ Տանը ընտանիքում այսքան զբաղվածության արդյունքում տեսեք երեխաները կոնկրետ գիտին արեն ինչա ուզում ինձնից ինձ ոքը։ Ուտելիքներ, պատրաստել համեղ, իրար հետ ճաշել, հա, ընտանեկան ավանդույթներ, հա։ Շատ շատ։ Ո՞վ է պատրաստում Արթուր դուք։ Ես մեկ-մեկ լինում եմ հավես ենք տալի, ես Գորը, Դավիթը գնում ենք չոր։ Շատ լավ, պատրաստում ենք։ Կարանք, կարտոշկա ենք ջարի տալի, մի չորս էս բաներ։ Ձվածեղնա, չէ՞, ձեր ձվածեղ, բայց այդ առումով վախներս բերել եմ ես, քանի որ Լիլիթը շատ լավ ձեռք ունի եւ շատ համեղ է պատրաստում։ Լիլիս կումից է գալիս իմիջալուց անդրադառնանք ձեր ընտանեկան արմատներին, որովհետեւ այդ պատրաստելու ջիղը հենց այնպես չի լինում, որպես կանոն։ Դա պատրաստելու ջիղը բնականաբար մայրիկիցս, մորս եւ ավելի շատ տատիկիցս նաեւ, այսինքն այս գծով հայրենա դարձել եւ այդ ախպարական եմ ես համարում այդ ջիղը։ Այսինքն յուղով խամիցը, ոչ թե ջրով։ Հա, անպայման։ Եվ այսինքն կերակրատեսակների մեջ բնականաբար ավելի շատ դրանք են ցնած, հետո փոխվեց իհարկե, նաև ուրիշ բաներ փորձում ես, բայց ավելի շատ այդ խոհանոցի ես այդ եմ սիրում այսինքն։ Իսկ հիմա մեկ-մեկ Արտուրին գործի դնեք, դե գոնե դու սալատը կտրտի, չգիտեմ ինչ, կարտոֆիլը։ Չէ, ես ճիշտն ասած չեմ գործի դնում, ոչ թե որ խնայում եմ, այլ ուղղակի ես չեմ ուզում 3 անգամ նույն գործանում, ինքը չի կարող անել ոչ մի բան։ Որ հետո ապսեները պակասություն կանեն, չէ՞, արդեն են գերտոտ։ Անիմաստ է, դրա համար ավելի լավ է այդ կարգի գործերին ուղղակի իրեն չընդգրկել։ Լիլի իմաստունները ասում են, որ ամուսնական կենցաղը երբեմն սպանում է զգացմունքը, հա, կամ ռոմանտիզմը։ Այ հետաքրքիր է, ձեր ընտանիքում ինչպես է կանոն, որ այդ ռոմանտիզմը պահպանվի։ Եվ արդյոք Արտուրը հասցնում է ժամանակին նվերներ մատուցել, ծաղիկներ։ Սենց ասեմ, ես պատասխանեմ, եթե կարելի է։ Այո, իհարկե, ցանկալի է։ Ես արդեն մոտ հա շատ ժամանակ սպառում եմ տարբեր տեսակի միջոցառումներ կազմակերպելով եւ ամեն միջոցառումը տվյալ պահին, հա, թե պատվիրատուին, թե ընդհանրապես այդ կոլեկցիային, որի համար վարում եմ, մտածում ենք ել ավելի ինչ նոր բան մատուցենք եւ դրա համար էլ այդ ֆանտազիան երբեք չի պակասում եւ տան հետ կապված էլ այս միշտ մտածում եմ ամեն անգամ մի փոքրիկ բաներ լինի, բայց դա նենց ներկայացվի, որ դա այդ օրը մի նորություն, մի թարմություն եւ մի sense մի ուրախություն բերի մեր տուն։ Դա լինի ոչ անելիք
շոր կամ տան հետ կապված ինչ որ մի բան, մենք մարտի 8 ապրիլի 7 դե ինձ թվում է մեկ ամսյակը կապ չունի, պետք է ամեն տարի ամբողջ տարին էլ անթադ թե ծաղիկներ, թե նվերներ մատուցես, պետք է թե անում եք, անգամ ինքդ կարող ես անթադ առանց ոչ մի բանի նվեր լինես, միշտ փայլել է համեստության, միշտ կարող եք ինքներդ նվեր լինեն վերջին տարբերակով, եթե լուրիջ բան չկա, այն բանն է լուրջը toy պատարիչիկ է դա վինի փոք գոր ձերուն շատ են դիճում տանը, չէ դու ինձ ճիշտ ասա, չէ դես մարդ չի իմանում ով է մեզ նայում, ոչու չէ իսկ չէ, իսկ ընդհանրապես ինչի շուրջ կարող եմ դիճել, եթե դիճում եմ, չգիտեմ, մասնագիտական սա ձեր ամեն ինչի հետ կապ, երեխաների ապագայի հետ կապ, չէ չէ ապագայի հետ կապված, մեկ-մեկ երեկոյան երբ ինքը ասած պետք է նայի բոլոր տեսակի չգիտեմ ինչ ֆիլմերը, Արտուրը հա ասենք գրիվ կինոներ, բան չէ ֆանտաստիկ, տենց տարբեր պատմական ամեն օր, տենց ես չեմ տեսնում ընդհանրապես որ այդքան, բայց երբ որ Արտուրը տան ամեն օր այդ ֆիլմերն են անընդհատ բոլոր ալիքներով ինձ տվում, հա ինքն է ու ասենք երեխեքին գալիսացում այնտեղ չա մի բան են անում չարությունն է վայլը, մեկ էլ սկսում է ջղայն անալ ինչ որ ունից դուրս գալ մի քիչ կոպիտը այդ մասը, բայց ամենահետաքրքիրը որ կարողա ժամը գիշերվա երկուսամսից երեքին էլի եւ իրան կան ասեն եղելա դեպ գորը զանգարելա տան հեռախոսի վրա իր ձեռքից իր սենյակից, սլա պապա մամային դուր տվել եմ ամենս ման մեզ բուտերբրոտ բեր, գիտի ծանվանը, ծառայություն ա էլի մեկ, առակման ծառայություն ա, ու մեկ է տենամ ժամի երեքից որ ձեները ինչ-որ խաղեր են մտածում չգիտեմ ինչ են անում, ինքը Սպայդերմենի շորնակ է, ինքը չգիտեմ ես իմ ում շորնակ է, այդ փոքր էին ասում, հա այդ փոքր ժամանակ, բայց հիմա էլ արդեն կոմպյուտեր են իրար հետ ֆուտբոլ, գիշերվա երեքը կարալին տենամ հելը քնած չէ, պարզա արդեն ասում ա գնացեք քնեք սսսիկ, պարզմա նստած կինո են նայում, թե կինո թե չէ չէ, եթե նստած նայում են չէ, ուղղակի որ աղմկում են ինքն էլ սկսում ա գոռալ, դրանից հետո ես մոտ մի 40 րոպե պիտի հանգստացնեմ որ Դավիթը չ հա ինքը հուզվում ա չէ, հենց հա չէ ինքը չի հուզվում, ինքը ուղղակի կարա որոշի մի օրը դասի չի գնալու եւ այլն, ասած իսկ եթե այդ բնավորության այդ ամենակարևոր գիծն է ինքը ինչ խոստանում է անպայման կկատարի, ամենադժվարը խոստում կորզելն է, եթե խոստացավ որ այսինչ բանը պիտի անի ինքը հաստատ կանի, բայց կարողա դա չհաջողվի այդ խոստումը փոքրել էլի, իսկ մի բան հարցեմ, տանը ընտանիքում հյուրեր ընդունել, հա ընկերների հետ հավաքվել հենց տանը, նախկինում խորհրդային տարիներին դա շատ գեղեցիկ սովորույթ էր, հա ձևավորված մեր ծնողների մոտ, հիմա ինչ որ շատ հաճախ է, անգամ եթե ես հանդիպումներ ունեմ մտերի մարդկանց հետ ըստ գործի, հա գործնական, ես կերադասում եմ, ասում եմ ես տանը կլինեմ, տուն եկեք, տանն ենք հավաքվում, նստում այդ առողջ այսպես ասած միջավայրում եւ թե հաճախ ենք այդպես հավաքվում, նախ այդ այդպես ստացվեց ուղղակի, որովհետեւ երեխան որ փոքր էր, երեխաները փոքր էին լինում, տանը ինձ համար ավելի հանգիստ էր, ես իրաց չէի թողնում դուրս գնալ, հա եւ այլ, իսկ իրանց հետ էլ գնալը արդեն բավական դժվար է լինում, ժամերը եւ այլ, դուք հավաքատեղ հավաքածներ եք դառնում, դա էդ էլ պատճառ դարձավ ավելի հաճախ ենք տանը, Լիլիթ քանիսին է ժամը լինում հաղորդումը ձեր, ժամը 5-ին 17-ին ամեն օր չէ, այո բացի շաբաթկիրը, դե հա այդքան շաբաթկիրակին դա արդեն ոչ մի բան չի ուզում դրա համար, շաբաթկիրակի թողնում ենք որ իրականացնեն, շաբաթկիրակի կինը միայն մի բան է ուզում որ իր տղամարդը իր ամուսինը տանը լինի, ցանկալի է չբարկացնել նարեին, վերջո պալիս, վերջո հանգիստ նկարի, հետո ես կվերցնեմ քեզնից, սիրելի հեռուստադիտողներ, ձեզ ներկայացնում եմ կամ փորձում էի ներկայացնել Արտուր Հովանիսյան, Լիլիթ Մելքոնյան ընտանեկան զույգը, որոնք ընտանիքից զատ շատ լավ ընկերներ են, հա ու նաև գործ ընկերներ են, ու ոնց հասկացա ձեր վեճերը կարող են նաև գործի բերումով էլ լինեն, չէ Լիլի չի լինում հիմա որ նայեք Արտուրի եթերները ու դուք լինելով լրագրող ասենք ունենակ դիտողություններ եւ իրեն ասեք բացահայտ դեմքին, ես ասում եմ, բայց ինքը պատրաստ է ընդունելու եթե կոնկրետ ինչ-որ բաներ կան, ուղղակի այդ
ձևաչափերը բավական իրենը որպես երաժիշտ շատ հարմար է իրեն։ Հա, այս ասպարեզը։ Եփվել եմ 1000 տարի։ Հա, եւ այդ առումով հարմար է։ Եթե ինչ-որ բաներ լինում են, ես ասում եմ մեծ սիրով ինքը ընդունում է այդպես։ Այդ առումով վեճեր չեն լինում։ Նույնը նաեւ եթե երաժշտական ինչ-որ մի բանը լինում, ես անպայման իրեն հարցնում եմ եւ այս դեպքում Ամոթ չի էլի, որ ամեն ինչ ասենք պարս արում։ Ես ինքս էլ չեմ զլանում, միշտ հարցնում, քանի որ ես ժուրնալիստ չեմ։ Այո։ Եվ Իլուր աշխարհի դա ասված է։ Հա, ես ժուրնալիստ չեմ, ես որպես այդ ասպարեզի մարդ եւ քիչ թե շատ դես ինքը։ Բայց օրինակ եմ որ վերջերս կա որ լինի, կա լինում է հարց, որ պետք է հարցնեմ, ասեմ Լիլիթ, ոնց ճիշտ ձևակերպեմ կամ ես միտքս ընդհանուրացնեմ, որ ինքը այդ առումով չէ, համագործակցություն ավելի, քան թե ինչ որ վեճեր ընդհանրապես չի լինում, որտեղ մենք էլ եմ ասում այդ ռադիոն որ իրարից սկսել ենք աշխատել, մենք շատ ճիշտ է, մենք անգամ հայացքով հասկանում ենք, որ ցենց բանը պետք անել կամ կես բառից արդեն ասում ենք հա կամ չէ։ Դուք ամուսնացել եք 96 թվական, չէ՞ ասացի։ Այ այսքան տարվա 14 տարի։ 14 տարի, բայց իրական մեծ գործ է կարել 14 տարում հարստություն է, հա, տաղավարում եմ այսօր։ Արտուր, դուք որպես տղամարդ եւ ամուսին եւ հայ տղամարդ, որը ապրում է հայկական կենցաղով եւ հայկական իրականության մեջ ունենալով գեղեցիկ եւ գործունյատիկին, ի՞նչն է ձեր կարծիքով կարեւոր նախապայմանը ընտանիքի պահպանման։ Միայն երջանիկ ընտանիքի, ոչ թե ձևական։ Իմ կարծիքով այն սերը, որ սկզբից ստեղծվում է, դա պետք է ամեն ձև պահպանել, ծաղիկի պես անդադ պետք է ջրել եւ որ նա միշտ գույնավոր ու ծաղկի եւ պետք է պահպանվի եւ ավելանա, այլ ոչ թե ու մեկ-մեկը պետք է անգամ ամեն ինչը թողնես մի կողմ, բայց զբաղվես այդ հարցի շուրջ, որ սերը լինի այդ կրակը։ Մնացածը կողքից երևում է, ոնց որ ասում ռուսելա բառն, չէ՞, «Միլիմ շալաշերայ»։ Հիմի ամեն տեղը որ լինես, եթե սիրում ես, քեզ պարզա, հիմա կարող եմ հերոստատորներ ասեմ, շատ-շատ պարզա, չէ՞, թե ես չկա կամ ես կլինի կամ այն, բայց ամենայնպես երջանկությունն են ստեղծում է այդ, որ դուք իրար սիրում եք եւ մեր երեխաներն են արդեն մեզ այդ ամեն ինչը տալիս, որ էլ ավելի միշտ ամրապնդվի, էլ ավելի ամրապնդվի եւ պինկ մնա։ Այսինքն մենք շատ ուրախ ենք, որ լավ հիմք ենք դրել։ Շատ լավ։ Հիմիկան օրակառույցների պես թույլ հիմք է դրել, էլի։ Ну ոչ, ոչ բոլորը։ Մեր հիմքը շատ ամուր է դրվել եւ ես շատ ուրախ եմ, որ այդ հիմքը իմ կարծիքով կոտրել անհնար է։ Շատ աստված, որ երբեց է կարիքը չլինի կամ մարդիկ չլինեն այդպեսի դիլիթ։ Ես կարծում եմ, որ պիտի ուղղակի ամեն ժամանակի մեջ ճիշտ վերադասավորումներ մի քիչ արվի բոլոր տեսակի հարաբերություններ, ոնց որ աշխատանքային հարաբերություններ մտնեն, չէ՞, պիտի միշտ ինչ որ չափերը անընդհատ փոփոխություն ենթարկելու այդ խնդիրը կա, նույն ձևով ընտանիքում է։ Պետք պիտի երբեք մի բանը չդառնա առաջնային, ասենք աշխատանքը կամ թեկուզ երեխայի հետ կապված այս մի խնդիրը դառնա առաջնային, պիտի կարողանաս անընդհատ ամեն պահի մի պահ կտրել ժամանակ ու հատկացնել մյուս կետին, նույն ձևի ընտանիքում պետք է ժամանակ իսկապես պետք է հատկացնել եւ պիտի գնահատել ուղղակի այդ օրեն ինչ որ կա, որովհետեւ եթե այդ պահի երջանկությունը չես գնահատում, դու չես հասկանում, չես կարողանում այն պահպանել։ Ընդհանրապես պիտի ժամանակը ճիշտ բաժանես, ինձ թվում է, որ միայն կազմակերպելու հարց է սա։ Եթե նորմալ հիմքերով ստեղծված ընտանիք է, իհարկե։ Նորմալ չէ, շատ լավ։ Արի ինձ մոտ արդեն ավարտվում է մեր ժամանակ, նստիր ինձ մոտ։ Գիտեք, Արտուրը շատ միրոպե կն, այսքուշ։ Արտուրը շատ լավ հիշեց շալաշի պատմությունը, ես հիշեցի Վլադիմիր Վիսոցկու խոսքերը. Սագլաշայս, я хотя бы на рай шалаше, если терем с дворцом кто-то занял. Դե հա, փողը, հարստությունը, բարեկեցությունը ված կոմպոնենտներ չեն, բայց իրական հիմքը, ինչպես տեսնում եք, զգացմունքի մեջ եւ հստակ որոշմամբ, դա պետք է հիմքին լինի, ասած եւ արեց։ Դա աստված, որ ձեր ընտանեկան անդորը միշտ լինի, շարունակվի այսպես խաղաղ, հանգիստ եւ բեղուն։ Իսկ մենք կրկին կհանդիպենք հանրայինի եթերում, եղեք ուշադիր նաև հանրային երկրորդ հեռուստալիքին, թե ինչ է ուզում կին այդ հարցը վերջական։ Կհանդիպենք։